Արարատյան արտեզյան ավազանի ստորերկրյա ջրերը համարվում են կենտրոնական Հայաստանի խմելու ջրի մատակարարման միակ հեռանկարային աղբյուրը։ Այս մասին ազգային ժողովում տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ ասաց շրջակա միջավայրի նախարարի տեղակալ Տիգրան Գաբրելյանը, հավելելով. Այդ ջրաղբյուրների հանրային օգտագործումը հասել է վտանգավոր աստիճանի և խնդիրը կարգավորելու համար անհրաժեշտ է օրենսգրքում փոփոխություններ իրականացնել։ Տիգրան Գաբրելյանը նկատեց, օրենսգրքում հրատապ փոփոխություններ են անհրաժեշտ նաև Սևանա լճի կենսապաշարների պահպանման և բազմացման համար։ Առաջարկում է ամրագրել հորից ջրօգտագործման դադարեցման դեպքում օրի լուծարման կամ կոնսերվացման աշխատանքները հիդրոշինարական թույլտվություն ունեցող կազմակերպությունների կողմից իրականացնելու պահանջ։ Փոխնախարարը տեղեկացրեց, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություններ կատարելը հնարավորություն կտա ապօրինի օգտագործման դեպքերի ժամանակ սահմանել վարչական տույժեր։ Միստիկ ձկնատեսակի ապօրինի որսի կամ ապօրինի արդյունահանման համար վնասի խոշոր չափ է համարվել 150,000 դրամը գերազանցող գումարը։ Վերոշյալ նախագծերի ընդունմամբ կանխվի ստորերկրյա ջրային ռեսուրսներից ապօրինի ջրօգտագործումը, ինչպես նաև նախագծերի ընդունումը կնպաստի Սևանա լճի էկոլոգիական հավասարակշռության վիճակի բարելավմանը, ջրի և դրա ջրահավաք ավազանի էկոհամակարգերի կենսաբազմազանության պահպանմանը և կենսապաշարների կայուն օգտագործման բարելավմանը, ՍԻԿ-ի կայուն պահպանմանը, արդյունագործական որսի իրականացմանը։ Անդրադառնալով ապօրինի և տիրազուրկ հորատանցքերի հաշվարմանը, Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանը փոխնախարարից հետաքրքրվեց, թե որքան կոնսերվացված հորեր կան, որոնք շահագործվել են։ Հարցինի պատասխան Տիգրան Գաբրելյանը ասաց. Կոնսերվացված հորը, եթե չեմ սխալվում, բավականին շատ նկատի ունեմ ջրօգտագործման տեսանկյունից, 2-3 ծկնաբուծական ընկերություն դատական կարգով վերաբացել և կան շատ նաև հորեր, որոնք մեր տեսադաշտում չեն և նորից էլի վերաբացվում են։ Կամ ապօրինի իրենք առանց ջրօգտագործման թույլտվության հորեր են փորում։ Նախագիծը քննարկումներից հետո արժանացել է դրական եզրակացության։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։